Across.
Ակնհայտ է սերյունակի գեղեցիկ միջոցառման, որը նվիրված էր Հայաստանում նշվող ֆրանկոֆոնիայի օրերին։ Դարեր ձեկող հայ-ֆրանսիական բարեկամությունը այսօր էլ ավելի է ամրապնդվում խորանում Հայաստանում անցկացվող միջոցառումների շրջանակներում։ Եվ անընդհատ նա մեծանում է բարգավաճում շնորհիվ այս միջոցառումներին։ Եվ այդ միջոցառումների մեջ անմասն չի մնում մեր Երևանի համար 31 հիմնական դպրոցը, որտեղ մեծ տեղ է հատկացվում ֆրանսերենի ուսուցման ու ամրապնդմանը։ Դրա բարամացույցը մեր երեխաների մասնակցությունը և վաստակած բարձր միավորներն էին առարկայական օլիմպիադաների ֆրանսերեն լեզվից, որտեղ տարածքային փուլում մեր մասնակից երեխաները հիմնական դպրոցների շարքում ստացան ամենաբարձր միավորներ։ Եվ բացառությամբ կարգով ուզում եմ բոլորս իմանալ, որ 8-րդ դասարանցիների հետ թույլտվությամբ մասնակցել մեր 7-րդ դասարանի սովորող մեր Էսմերալդա Մանուկյան Լիլիթը, որը ստացավ ամենաբարձր երեխաների շուրթերով լսեցին մշակված, հղկված, գրագետ ֆրանսերենով ֆրանկոֆոնիայի խորհուրդը, աշխարհահռչակ մեծ ֆրանսիացու, բոլորիս կողմից շտիրված հեքիաթագիր Շարլ Պերոին, նրա մոխրոտը ստեղծագործությունը։ Եվ իրենց գեղեցիկ երգով, իրենց գեղեցիկ խոսքով, ընդգրկված պարով հիացրեցին ներկաներիս, պատճառելով գեղագիտական մեծ հաճույք։ Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել ձեր երիներս և ձեր ուսուցչուհուն Տիկին Դանելյանին նման գեղեցիկ աշխատանքի համար։ Եվ իմ երախտագիտությունը հայտնել մեր քաղաքապետարանի հանրակրթության վարչությանը մեզ աջակցելու, մեր կողքին գտնվելու և այսօր պատվելու մեր միջոցառումը, իդեմս գլխավոր մասնագետ և ֆրանկոֆոնիայի կազմակերպիչ Տիկին Գասպարյանին։ Մեր կոլեգաների, մեր հարգական տնօրեններին, որոնք բոլոր այսօր ներկա գտնվեցին մեզ հետ կիսելու մեր այդ փոքրիկ ուրախությունը։ Ուզում եմ խոստտալ Տիկին Գասպարյանին։ Շնորհակալություն։ Արդեն մեծանում գեղեցիկ ավանդույթ է դարձել։ Մարտի 15-ից Հայաստան աշխարհը տոնում է ֆրանկոֆոնիայի տոնը։ Այսօր մեզ համար կրկնակի տոնը, որովհետև վերջապես Հայաստանը դարձավ ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության ասոցացված անդամ։ Կարծում եմ, մենք բոլորս հաճույքով երկխոսության, մշակութային երկխոսության մեջ ենք, չէ՞ երեխաներ, Ֆրանսիայի հետ և ֆրանկոֆոն մյուս երկրների հետ։ Քաղաքապետարանի հանրապետության վարչությունը ամեն տարի այս ամսին միամսյակ մարդի 15-ից ապրիլի 15-ին հանձնարարել ֆրանսերեն ուսումնասիրող բոլոր դպրոցներին անպայման մասնակցել ֆրանկոֆոնիայի տոնին։ Հարկ ու պատիվ մեր դպրոցներին, մեր աշակերտներին, մեր տնօրենների, ուսուցիչներին, ոչ մի դպրոց անմասն չի մնում ֆրանկոֆոնիայի միջոցառման դարձակը։ Այսօր, ինչպես տեսնում ենք, այս դպրոցը այս հրաշամանուկների, հրաշալի երեխաների շնորի մադամը ու էր մնեզիսի և շատ հարգարժան Տիկինների տնօրինության, գլխավորության կազմակերպել է գեղեցիկ միջոցառում։ Կարծում եմ, այս բոլորս պիտի լավ իմանանք, որ միջոցառումը երբ կազմակերպում են այն է օտար լեզվով, դա մեկ օրվա աշխատանք չէ, ամիսների քրտնաջան աշխատանքն է այս դպրոցի կոլեկտիվի, ուսուցչական կոլեկտիվի, ծնողական համայնքի և մեր սիրելի երեխաների։ Ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել ձեզ հարգարժան տնօրենների։ Ինչու՞, որովհետև այս դպրոցում ամեն տարի ֆրանսերենի օլիմպիադայի հաղթող են ունենում։
իսկ դա արդեն ապացույցն է ձեր լավ աշխատանքի։ Շնորհակալություն եմ հայտնում մեծ նորական համայնքին։ Այստեղ տեսնում ենք, ինչ հսկայական աշխատանք է տարվել։ Այս հանդերձանքը, ես կարծում եմ, այստեղ գտնվող յուրաքանչյուր աշակերտի տանը ծնողներով, հարևաններով, բարեկամներով անպայման մասնակցել են այս տոնի տոնակատարության կազմակերպմանը։ Շնորհակալություն եմ հայտնում ծնողական համայնքին։ Միշտ հիշեք, սիրելի ծնողներ, առանց ձեր աջակցության այսօր մեր դպրոցը քայլ առաջ չի գնա, անպայման, որքան էլ դպրոցը, տնօրինությունը, քաղաքապետարանը, թաղապետարանը անեն, միևնույնն է, անպայման ձեր աջակցության կարիք ունի։ Comme c'est la fête de la francophonie, alors je tâcherai de parler français. Au nom du département de l'éducation de la mairie de Raymond, je vous félicite, mes enfants et même Madame Mélie, les autres, les directrices des écoles, les institutrices. Je vous félicite à l'occasion de la francophonie et je pense que vous allez parler et vous allez apprendre le français toujours. N'est-ce pas? D'accord? D'accord. Alors maintenant, on va photographier pour amener en France. Vous m'avez compris ou non? Oui. Oui, bien sûr. Bravo, mes enfants. Thank you.